Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, շարունակում ենք մեր հերթական հաղորդումը։ Ճիշտ ասած, ընդհանրապես մտածում եմ, հաղորդում եմ որևէ օգուտ տալիս, եթե չէ մեր հասարակությանը։ Զգում եմ, որ շատ չնչին։ Չնայած ես հետ չեմ կանգնելու իմ սկսած գործից, քանի որ ինչքան ես հայերի աչքեր եմ բացում և կարողանում եմ համախմբվել մարդկանց, դա իմ ձեռքբերումն է, որովհետև մարդիկ կան, որոնք աշխարհի տարբեր ծայրերում մտածում են ազգի մասին, բայց իրարից գտնվում են հեռու, և ես հանդիսանում եմ այն կամուրջը, որ կարողանում եմ շատ մարդկանց կապել, որոնք մարդիկ իրենք են հավաստում։ Ինչ կատարվեց երեկ Հայաստանում, ուղղակի անասելի մի բան։ Անասելի վատ բան։ Հայաստանը ցնծում է պառատներով, Հայաստանը ցնծում է այնպես, կարծես թե երկրագունդը տվել են մեզ, մարսմոլորակն էլ արենդա են տվել արևի հետ։ Հա, ֆուտբոլ ա լինելու, ֆուտբոլ, հայերը հեսա թուրքերին կրում են, հաղթելու են և այլն այսպիսի կապի պահերով։ Հայաստանը ընդունում է Թուրքիայի նախարարին, նստում են ընդեղ, ես իմ իրար հետ Պաչիկ Մուչիկ, Նիկոլ Միկոլ և երկրի խփտված նախագահ, որը ոչինչով աչքի չի ընկել, բացի հիմար բաները խոսելուց, որ թուրքերը կրակում են Արցախի վրա ազգասահմանափակության կրակոցներ են, երեկվա արտահայտությունը այսօր երեկվա ֆուտբոլի համար կասեմ հեսա։ Ուրեմն հենց այդ պահին, երբ որ ֆուտբոլը սկսվում է, գեղեցիկ կերպով ռուսների օգնությամբ, ինչպես նաև դավաճան Հայաստանի իշխանության օգնությամբ, ադրբեջանցիները գրավում են դիրքը ու փակում են Արցախի կյանքի ճանապարհը Շուշիի մոտից։ Իսկ Հայաստանում, այդ որ ցույց են տալիս, բոլորը գնացել էին, ամեն մեկ իր պարտներ համարվում, այսպես նկարվել, սիրուն գցել, էջ, որ տեսեք, ես էլ ես ֆուտբոլի ներկա եղայի բրդե հայրենասիրություն, սուտ հայրենասիրություն, այնտեղ Նեմեսիս էին գցել, թե Նեմեսիս առնելու, ու մեկ Նեմեսիս անում, Նեմեսիսի մարդիկ վերևը նստած էին, հելեին խփեին, հենց այդ պահին հողերը հանձնին, ոչ մեկի ծենը չէր, բայց ֆուտբոլից հետո, ինչքան մարդ էին այդտեղ, չգիտեմ, 50,000 մարդ է, 50,000-ը հենց ելնենք դաշտի մեջ, պահանջեիք, կամ բանանեք, հենց այդ Նեմեսիսի մարդկանցից հենց այդ պահին պահանջեք, զանգերով թողեք գոռեք Արցախը մերնա, կամ թողեք գոռեք ինչ ես ծախում, կարայք անեիք, կամ հելնեք գնաք սաման, տա տալիս են Արցախ հենա, կտոր կտոր, սար սար, բլուր բլուր, փողոց փողոց փակելով տալիս էին։ Ու դրանից հետո ինչպես հավաստեցին մարդիկ, ինձ ուղարկեցին վիդեոներ խայտառակություն, մինչև ժամը 2-3-ը, փաբերում ծփում էր բարերում, քննարկում էին ֆուտբոլը, տեսա, քարսիվ պտի կրեն, կարամենք է թուրքերին, արա, հայրենասերին միայն փաբերում, ու ֆուտբոլի տեղը ամեն մեկը չմոռացավ իրան նկարի գցի, որ ինքը տեղի ազգասերն է։ Սամանները հանձնվում է, երկիրը հանձնվում է, Երևանի կենտրոնում ազգասեր են խաղում, սուտ չքերթներ են անում։ Երկրի նախագահ ոչ ու բարով նշանակվածը հելում ասմա, սպորտը պիտի միավորի ազգերին, ո՞ր ազգերին, քո թուրք ազգի, թուրք ազգին, քո թուրքի հետ դու միավորվի, դեղ արդեն գյուղը տալիս են, սաղ տաված հատ-հատ գալիս է առաջ։ Էլ չեմ ասում, ինչքան անիքնասեր կա, գրում եմ ժողովուրդ այդ ֆուտբոլի, որ գնացել է կրել էր, մեկ ինձ լավա հասցրեցի ժամանակին զսպեմ, թե չէ ուրիշ բաներ էի ասելու, ապը դու տեղյակ չես, 20-ին ծախել են արդեն, այսինքն 20-ին ծախել են, բայց 120,000 հայ ընդեղ ինչ ապրում, թնդանոթի միս, թե թուրքի մորտելու համար, բա դու ստադիոնում ինչ ես ամ, ծախել են, դու լավ ես ապրում, դու չգիտես որ հաջորդը Երևանն է, մարդիկ հենա քարտեզը գցում են, ասում են ախպեր ջան, Երևանը լա մերը, լրիվ մերն է, անունները փոխած, Գյումրիով ամեն ինչը գցած, ասում են լրիվ մերն է, թե դու համաձայն ես թուրքի տակ պարկես, այս կարգի անիքնասեր մասա ես ապշում եմ, նույնն էլ ինչ որ եմ, որ Արցախում սամաններին Հայաստանի կռիվ էր գնում, սրանք օքսի էին թափ տալիս այդ շոքին կենտրոնում, ուրիշ բանի համար ոչ մեկ չէր ելում դուրս, օքսիի համար ամբողջ ինչքան լնգու լավասկար դուրսն էին, այս ամբողջի ժողովուրդը մի բան է երևում, որ Հայաստանը ֆունդամենտալ փոփոխություն մինչև վերջին, այն որ ինչ ասեմ, 100 դրամ ստացել է իշխանության մեջ մտնալու համար, 100 դրամ, բռնի ասենք մի տեղ հավաքարար են տվել, մինչև այդ մարդուց հետ չփոխեն ֆիզիկապես, ոչինչ չի փոխվելու, ոչինչ, եթե Թուրքիայի հետ ֆուտբոլ նայելու համար կլինի համազգային տոն, նույն պահին Արցախը կհանձնեն, ոչ մեկի մտքով չի անցել դրա մասին, մի բառ, մի տառ գրի,
ու լկտի աբար գրմին ա պիտի վաղոց հանձնած վրդ խաբար չի։ Բա դու ում ես հանձնում, քես հենց մի թուրքերին ես հանձնում։ Բա որ է ձեր հաղթանակը, կամ ինչ հաղթանակ էիք սպասում։ Հաղթողը հաղթեց, եկավ Երևանի մեջ, ում պետք էր, ինչ պետք էր, արեց, արեց թուրքի նախարարը, հետևից էլ թուրքեր ինչ պետք էր արին, հետևից էլ Արցախի հողերը հանձնին։ Հիմի դու որ դե ես հաղթել, որ մինչև գիշեր իրեկը արբում էր։ Այ ուրիշ բան առավո թելի մեկ ասե արը գնաց ապը գրելուխը ստարակում ամե մամայիս ծնուտն ա։ Ինչպես իմ լավ ընկերներից մեկն ասում, ասումա որ Իշխանասարի կռվին 20 հոգով Երևանից ելան, Հասան Սիսյան 4 հոգեի մնացել։ Բոլորը իշենցին, որ իրենց կնոջ ու երեխու ծնուտն ա ու Զոնկաճի ծնուտն ա։ Ու հետ գնացին Սիսյանից։ Ես ուրիշ բան չունեմ ասելու, որովհետև ես համընդհանուր ոչխարաբուծական համակարգը, որ ժողովրդի մեջ տեղավորվելա, ոչխարը միշտ արժանի է մորթման ժողովուրդ։ Նմանվում եք լրիվ նմանություն գալիս է բանին։ Դու ասա, Զեմյուռնյանը Պոլսի հայերին, որ ասում են փողը կտանք, մեզ չեն սպանի թուրքեր, առաջին իրանց մորթին։ Թե ձեզ թվում է Երևանը եսի մինչ հեռու է, որ ոչ մի բան չի լինի։ Թե անպայման մի հատ պետք է հրթիռ կանգնի օպերայի կենտրոնում, որ նորը զգաք, որ պատերազմի ինչ բան է։ Մի խոսքով, սա այսօրվա Հայաստանի ուզենք թե չուզենք իրական դեմքն է։ Թե Հայաստանից քանի հոգի մատի վրա հաշվելով, մատի վրա տղամարդուս կգա հայրենիքի համար մտածես, սա մեծ, շատ մեծ կասկածի տեղի կա տալիս։ Մարդ կա ասում է թուրք տեսա փողոց, վախեցա ոստիկան ասե ինքը ինձ կբռներ, այն մեկն ասում է տեսա դեղին ծախում, վախեցա ձենանեի փախա։ Արե բա էլ ինչ տղա դու, տեսնում ես երեխեքի վրա դեղ են ծախում, հետ չես ասում, արստել, հարա, ես երեխեքին ինչ ես դպրոց փչացնում, ասում ես տեսա վախեցա փախա։ Ու մեկը ասում է կենտրոնում թուրք տեսա վախեց, ասում ես ոստիկանին ասել, ասում ես ինձ կբռներ թուրքի տեղը։ Տեսներից նայում ես ամեն մեկի վիզը մալականի տապորը չի կտրի, մուսկուլները սենց, մորուքները երկար, նայես կասես բան տորկանջեղի բարեկամն ա, մի հատ չափալախես թուրքիան ցելի սենց կվերանա կգնա։ Ես չգիտեմ ինչ ձև նկարագրեմ մարդկանց, համենայն դեպս ասեմ, ոչ ֆիզիկական ուժը, ոչ բոյը, ոչ էլ չափը այսօրվա պատերազմներում եղանակ չեն խաղում, որտև գոյություն ունի զենք հեռվից կրակելու։ Դու ինչքան էլ ինչի պարապած եղար եւ այլն, դա պատերազմի համար չի, դու պետք է ունենաս ուժեղ կամք ու կանգնես մինչև վերջ։ Սա հիմնական պատճառ, սա է հիմնական մեր ազգին պետ։ Ու քանի հոգի տակը կարծական քեսպես, ես շատ խիստ կասկածում եմ Հայաստանում քանի հոգի կա այսպես, 10, 20 թե 40, արդեն տեսեք ինչ թվերից եմ խոսում։ Որովհետև ոնց ես տեսնում եմ երեկվա այդ հայկական համընդհանուր ազգային տոնը, թուրքը նայեքի ինչ տոնի մասին էր խոսքը։ Կամ դու, կամ ձեր վերաստրիներ ուկրաինացի, ով ա ուկրաինացի տրիներ բերում, թուրքի ամենամոտիկ աղբեր, հլը բացեք ուկրաինական բոլոր էջերի հիմնականում են Զվեզդա եւ այլն, տեսեք ինչ են պրոպագանդում ընդեղ, թուրքիս լավը չկա, թուրքը ճիշտ է անում, հայը պետք է պարտվի։ Բացեք նայեք հենց հիմա, նույնն է ռուսը, թուրքիս լավը չկա, հայը պետք է պարտվի, ես չի որ ռուսը լավն է, ուկրաինացին պատը։ Երկուսն է թուրքի տակ դարերով պարկած, բոլոր արևները անխտիր, թուրքը ուկրաինացին ռուսը լցված իրար են ծեցում, ով պետք է ավելի թանկ տեղը գնա։ Մեր համար միայն հայերն է կարևոր, ոչ մեկ մեր համար չի մտածելու ժողովուրդը։ Ես հիմա մեր երկու միջազգային բանը կասեմ ու կավարտեմ, որտեղ ընդհանրապես ցանկություն չունեմ որևէ հարցով խոսել դիմելու, առանց այն շատ հիվանդ է, բայց թե ես լրիվ սպանեց ինձ ես ֆուտբոլի ու ես մասայի դեմքը։ Բոլորը գնացել են ամեն մեկ իր ավտոն ցույց տալով, պարկինգ անելով, մի հատ ավտոյի հետ նկարվելով, մի հատ ավտոյի կողքը, մի հատ ավտոյի տակը պարկած։ Լավ է թուրք չկա, ես պատկերացնեմ թե թուրք տղամարդի կլներ ինչ էր կատարվելու։ Օրգիայի վերջին աստիճանը Էսկոմը լրիվ տգլորվելու էր անցնել նրա տակ հայերը, ազնվությամբ եմ ասում, ես ապշած եմ, մի հատ դռա հետ նկարվելու, մի հատ մուտքի հետ են նկարվել, մի հատ ելքի հետ են նկարվել,
Միա բանը Թուրքիայի ֆոնի վրա դրոշները գցած են նկարվել, էդ ի՞նչ նկարվելու բան էր արա։ Մի երկու լուր ունեմ ասելու միջազգային, որոնք բավական հետաքրքիր են ու կավարտեմ այսօրվա հաղորդումը։ Նախ ասեմ ձեզ, որ այս ընդհանուր խաղի մեջ մի այսպիսի նշույլա դուրս գալիս, որ ինչ հանձնեցին Եվրոպային, ես սկսում եմ ճիշտը խոսել, նրանք այնքան դանդաղ են աշխատում, որ Ամերիկան հեգեմոնիան փորձում է խլել Եվրոպայի ձեռքից, փորձում է որն է պետք եղավ խլում է ձեռքից, որովհետև Եվրոպան, ասել եմ, ստեղծել են այնպիսի մի մայրցամաք երկրներ, որոնք քնից ելնում են, սենց նուռ, դենտերը սառած, ոչ մեկի հետ չեն խոսում, մի հատ կրուասանը դնում են մի հատ սուրճի հետ, խմում են, գնում են գործ իրանց գործ ինչ որ այսն սառած նայում անում են, ոչ մեկ ոչ մեկի հետ զրոյական շփում, ոչ մեկ ոչ մեկի հանդեպ ոչ մի էմոցիա, գալիս են դու քնում են շաբաթ կիրակի էլ ընտանիքներին վերցնում են քաղաքներից դուրս կամ տոնորերին կամ արձակուրդներին որևէ երկիր գալի ապրում։ Եվրոպական երկրներին հանձնված 2011 թվականի Լիբիան եվրոպական կառավարիչները ոչ մի գործ չեն արել, որ Լիբիան դառնա իրենց։ Լիբիան այսօր բացի բաց դարրել է իբր թե իրար հակամարտող Ռուսաստանի Չևեկա Վագների գլխավորությամբ ու Թուրքիայի իբր թե իրար դեմ կռվողների ձեռքի խաղալիքը ու Կատարի եւ Ամերիկան որոշել է, որ Լիբիան խլի երեքի ձեռքից, հատկապես Թուրքիայի, որը ես ձեզ ասել եմ նույնիսկ մինչև հիմա փաստորեն հենց Թուրքիայի ձեռքն է Եվրոպայի անձեն օգնությամբ, Թուրքիայի ձեռքներ, որը այնտեղից զրոյական գնով նավթ էր հանում, որի մասին ես խոսել եմ, որ Թուրքիան երբ զորացավ, երբ որ Լիբիայում հանձնեցին իրան մի Թուրքիայի չափ տարածք նավթով։ Եվ Ամերիկան հասկանալով, որ սրանք չէ, ոչ մեկ ոչ մի բան են ստացել, մի հատ այսպես ամուլ զանգված, անսեր զանգված, ինքը զորքերով վերցնում է իրանից։ Վերցնում է երկուսի ձեռքից։ Բնականաբար Թուրքիան ոչ մի դիմադրություն չի կարողանալ ցույց տալ, ինչ է ցույց տա պիտի Ռուսիա հետ միանա, բայց Ամերիկայի դեմ ոչ մեկ չի կարողանալու խաղ այս ասում։ Այսինքն Ամերիկան վերականգնում է իր հեգեմոնիան տարածքներում, որը ժամանակին վստահ է տվել էր իր դաշնակիցներին։ Եվ ինչպես նույնիսկ Թուրքիան են վախեցել, այսինքն եթե Լիբիան կորավ, Թուրքիայի տնտեսությունը առանց այն մեռած եւս մի 80% կընկնի, բարիբունի իմաստով ասեմ ձեզ, այս սա շինարարությունը, ամբողջ շինարարությունը 2011-ից հետո այդ զրո գնով, այսինքն ծերի հանած նավթի արդյունքներ։ Սկսելու են Թուրքիայի հանդեպ ծանր ժամանակներ։ Ես ասում եմ միջազգային տեղեկատվություն, ես Հայաստանի հետ չեմ ասում։ Հայերի վիճակը ծանր է, որտեղ հայը հայի մասին, հայը ինքը իր մասին, մարդ իրեն մասին չի մտածում։ Մարդ, եթե դու քո մասին չես մտածում, ո՞նց կարող ուրիշը քո մասին գա մտածի։ Հաջորդ լուրը մեկ է, կարող եմ ասել ձեզ, արգելիներս, որ շատ հավաստի տվյալների Չինաստանը փորձում է, ոչ թե փորձում արդեն երկրորդ հանդիպումն է կազմակերպում Իսրայելի գաղտնի ծառայության ու Իրանի գաղտնի ծառայության մեջ։ Հանդիպումը տեղի ունեցել Հոնկոնգում եւ փորձել են իրար հաշտեցնել, չնայած Իրանը բառացի ասել է, որ ես Իսրայելիդ հաշտվելու ոչ մի եզր չունեմ, քանի Իսրայելի իրեն պահում է սատանի պես։ Կատեգորիկ։ Այնտեղ շատ հոյակապ հարց էր տվել, ասել էր երկրագունդը մի հատ, ասել ուրեմն մենք այդ երկրագունդի վրա չենք ապրում։ Մեզնից մեկը պետք է ապրի երկրագունդի վրա, երկուսը չեն ապրելու։ Սա Իրանի վարչակարգի պատասխաններ եղել, չնայած ինչի՞ Չինաստանը փորձում հաշտեցնել, որովհետև նա ցանկանում է մեզ ներդրում անել, որպեսզի Ամերիկան ինքը հասկանա, որ ռուսից հետո հասնելու է իրեն։ Փորձում է մեզ ներդրում անել, որ նաև ոչ միայն լինի կախված ծովային ճանապարհներից, այլ նաև ուղիղ այդ գծի միջոցով փորձի Պակիստանից մցնել իր ճանապարհները ուղիղ Իրան, քանի որ մեծ երկիր է, եւ համոզի հետո Իրաքին դուրս բերի միանգամից ոչ թե Սուեզի ջրանցքով, որ Ֆրանսիա եւ մյուսներն են հսկում, այլ ուղիղ միանգամից Իսրայելով այդ ճանապարհով Սիրիայի հարավով դուրս բերի Իսրայել, թե ոնց է դա անելու, ես չգիտեմ, կամ Սաուդյան Արաբիայի տարածքով բերի Իսրայելով, ես ճիշտ ասած սա չգիտեմ, որտեղ շատ հսկական բարձ ճանապարհ, ծախսատար, այստեղ միլիարդներ պետք է ծախսվի, որ կարողանան այդ կարգի հակամարտությունները հանգստացնել
Եթե Չինաստանը մենակ լիներ մեծ աշխարհի, հնարավոր կլիներ, բայց քանի որ Չինաստանը միայնակ չի, այսպիսի ծրագիրը ես համարում եմ անհնար։ Հիմնականում սա է պատճառը հարգելիներս, որ այսօրվա դրությամբ աշխարհում մեծակասությունների մեջ փոքրերը գոնե պիտի կարողանան, տեսնելով մեծերի խաղը, գոնե մի փոքր իրենց շահը առաջ բրդեն։ Իսկ ինչ վերաբերում է Հայաստանի իշխանությանը, նա պրոթուրքական իշխանություն է կամ թուրքական իշխանություն է։ Այստեղ հայ ժողովրդի հազ ընդհանրապես շահ չկա։ Այստեղ կա մի շահ Հայաստան՝ թուրք և ռուս ջու ժողովրդների շահ։ Բայց սա չի նշանակում, որ պետք է հուսալեքվեք, նստեք և այլն։ Ցանկացած ժամանակ միշտ պայքարի ուղղությունը, ազգային ուղղությունը եղել է մի խումբ մարդկանցից, որոնք տալիս են և Լենինի ասած կայցից ոսկը բռնկվի խոսքը շատ ճիշտ է, միշտ էլ երկրում ազգային ոգին ծնվել է ու մեծ իր ուժն է ստացել մի որևէ տեղ, որից տարածվել է ժողովրդի վրա։ Վերջապես մենք պետք է կարողանանք արժանի լինենք մեզ տված Աստծո կողմից տված մեր հողին։ Իսկ ես չեմ ուզում ընդհանրապես էլ անդրադառնալ մանր մարդկանց նյութական, ուզում եմ ասել, որ քանի չեք կարողանում, քանի մենք չենք կարողանում համախմբվել միասին որևէ բանի տակ, սա ամենադժվար փորձություններից մեկն է։ Մենք եթե այս վիճակում չենք համախմբում, ինչ պարտադիր պիտի Հայաստանը վերանա, հա, ասնի մի 300 տարի, հետո որևէ մի տեղ մեկը հիշի, որ տենց պիտի լինի, սա չելնող բան է։ Չելնող բան է, մենք հիմա պիտի համախմբվենք, հիշեք, Ամեն Վարդյանը մեզ մոտ տեսնում է անդունդին, ինչքան մենք իրար հետ հեռու ենք, այնքան ավելի վատ է լինում։ Ինչքան մենք իրար հետ մոտիկ ենք ամեն հարցով, այնքան ուշեղ ենք լինում։ Ու ամեն մարդ հույսը պետք է դնի իր վրա, կապ չունի, տարիքով մարդ է, փող հաշմանդամություն ունի, հիվանդ է, թե հիվանդ չէ, որտեղ մարդկանց խումբն է որոշում հարցը։ Խումբը, երբ որ շատ է լինում, ամուր է լինում մեջը, դավաճան չի լինում, ինքը կարողանում է հարցեր լուծել։ Այլ ասելիք չունեմ ես պահին, ժողովուրդ ջան, որտեղ ահավոր զայրացած եմ երեկվա դեպքերից, ավոր զայրացած եմ, որ Արայիկը գիշերով թաքուն թռել է ժողովրդից Մոսկվա և բերեց ես լուրը հանձնելու, մարդ, որ ընդհանրապես ոչ մի ասք կոչվելու իրավունք չունի, ես 100% հավատացած եմ, որ Արայիկին թուրք կամ Նիկոլին թուրք, սկի թուրքերը չեն ընդունի, որտեղ այդ կարգի կենթանի ոչ մեկին պետք չէ։ Այսքանով ավարտում եմ խոսքս, ժողովուրդ ջան, խնդրում եմ, արթնացեք, քանի դեռ ձեր դրադեմը չի հայտնվել թուրքը կամ տան ներսը մերկ շալվարն իջացրած բռնաբարելու տան բոլոր անդամներին։ Սա ընդունեք գիտություն, քանի դեռ սա չեք մտածել, ձեզ թվալու է թուրքը հեռու է, այդ օրը չի գա և այլն, սա անընդհատ վտանգի պես կախված է մեր գլխում։ Արթնացեք։